Այս օրերին զինված ուժերի գրեթե բոլոր զորամասերում կամ զորակոչիկներին են դիմավորում կամ ճանապարհում զորացրվածներին։ Կարևոր մի հերթափոխ, որը պետք է կազմակերպել ու անցկացնել սահմանված ժամանակահատվածում, իսկ ամենակարևորը՝ բարձր դրամատրությամբ։ Ուղիղ 2 տարի առաջ երկորդյակներ Գարեգինն ու Անդրանիկը նույն օրը մեկնեցին ծառայության։ Երկուսն էլ հրետանավոր են։ Գարեգինը D30 հրանոթի մասնագետ է, Անդրանիկը ականանետորդ։ Մենք զույգ ենք ու տարբեր ստորաբաժանումներ ունենք ծառայում, այդ որ շատ ժամանակ էլի այդ առաջին օրը մի ուրիշ ձև էլի ու մտնում ենք մեր ստորաբաժանումները, հետո մի ուրիշ շարքում են մի ախոն են տնում, այնտեղ սա խա հարցնում են այդ ոնց տենց եղավ, նոր գնդի են մի ծերներ, մի եկել էս այս մի ծեր, մեզանից արագ ոնց եք շարժում եմ գնդում անծանոթ միջավայր, մեկին ասենք չանյում են տենում, մեկին շտաբում։ Հրամանատարներն արեցին ամեն ինչ, որ տղանդերն արագ ու լավ յուրացնեն իրենց բաժին ընկած զինվորական մասնագիտության դրկությունները, ծառայության ավարտին փաստեն, որ հպարտությամբ կրեցին հայ զինվորի պատվավոր կոչումը ու տուն գնան։ Սկսում ես գնահատել այն ինչ, որ դուրսը շատ ժամանակ չէր գնահատում։ Քո ժամանակը, ասեմ, ամեն ինչն էլ սկսում ես շատ գնահատել, սիրել ու կարոտել։ Մնացածը կարան հարցերին ավելի թեթև նայեն, դու ամեն ինչին ավելի ծանր ես նայեն։ Ծառայությունը լավ բան է այդ կամարքած։ Շնորհակալություն եմ այդ համատեղ ծառայության համար եւ ցանկանում եմ ձեր հետագա կյանքում որից աճում։ Այսօր նրանցից յուրաքանչյուրն իր հետ տանում է հիշողություններ, որոնք կյանքում անկրկնելի են։ Իսկ հիմա արդեն հերթով ներկայանում են ստանում փաստաթղթերը, լսում հրամանատարի բարեմաղթանքն ու շտապում հրաժեշտ տալ ծառայակից ընկերներին։ Եղբայրներն անկեղծանում են, այո, եղել են դեպքեր, երբ սպաները նրանց չեն տարբերել, օգտվելով առիթից մեկը մյուսի փոխարեն է խնդիր կատարել կամ որևէ այլ հանձնարարություն։ Հա, շատ է եղել, հատկապես այն ժամանակ մենք ուչեփքից ենք եկել Արտաշատի։ Այդեղ պարտականությունները շատ կար, որ դժվար էր, ես չէի կարող դες լավ սովորել, ինքը միշտ էլ ինձանից լավա սովորել, ինքը պատասխանում էր իմ փոխարեն։ Ես կանգնում էին այդ Վերջին ժամերը զորանոցներում հրաժեշտի խոսքերով ու անկեղծ բարեմաղթանքներով։ Վաղուց հարազատ դարձած ծառայակից ընկերների հետ վերջին գրկախառնությունները եւ վերջին հրահանգավորումը զորամասի շտաբի պետի կողմից։ Անկորցանք մենք է պատրաստ ենք յուրաքանչյուր հարցով ձեզ աջակցել օգնելու, կարող զանգեք, ամեն ինչ պատրաստ ենք ձեզ օգնելու եւ աջակցել։ Զորամասում բոլորը եղբայրներին բնութագրում են որպես կարգապահ եւ ազնիվ զինվորներ, վերադաս հրամանատարության եւ ծառայակից ընկերների նկատմամբ հարգալից, հրամանատարների հրամանդերն առանց թերացումների կատարող, պարտականություններին տիրապետում են լավ, շարային առումով ձգված են, ֆիզիկապես առողջ։ Բանակային կյանքն անցյալում է, սակայն այն հարցին, թե ինչպես են պատկերացնում ապագան, եղբայրները դժվարանում են պատասխանել։ Իրականում ամենադժվար կյանքը սրանից հետո է, բանակից հետո է։ Ճիշտ ասած, միջև վերջին պահը դաժան հիմա, որ արդեն թղթերը տվել եմ, որ հեսա հետանենք, մեկ էլ չես պատկերացնում, որ վերջ։ Քեզ թվում է հեսա, որ հետաց կնես, առավոտը մեկ է հնել, որ ասենք, սեն պայդյոմա, հեսա ֆիզիոյա, չես պատկերացնում, չես կարող կետրոնումս, հասկանաս դուրս ինչ ես անելու։ Հաջորդ կանգարը հայրական տունը կլինի, որտեղ Անդրանիկին ու Գարեգինին սպասում են ծնողները, 4 ավակ քույրերն ու հարազատները։ Ճանապարհը կարճերից չէ, իսկ զրույցի թեմա ինչքան ասեք։ Գարեգինը շարունակում է պատմել դրվագներ բանակային 2 տարիների անմոռանալի օրերից ու մտածում ապագա քայլերի մասին։ Չես հավատում, որ հետ չես ընթանել։ Չես թվում, որ հեսա ոնց հոգուս կորոսա վերջանում, մի քանի օրով էս հետը։ Որովհետև սովորել ես այդ կյանքին ատը։ Ես տպավորությունը ոնց որ ուղղնատնած չնեմ, կապել ենք երևի չաստի հետ, առոյայի հետ, տղիքի հետ։ Մեզ մնում է միայն ավելացնել, բոլոր նորակոչիկներին բարի և խաղաղ ծառայություն, մայրերին համբերություն, իսկ զորացրվողներին բարի վերադարձ։ Զավեն Մաթևոսյան, Մնացական Եփրիկյան, Զինուժ։